այո, պետք է խիստ պատժվեն նրանք, ովքեր որ բռնություն են ցուցաբերում բուժաշխատողի նկատմամբ։ Տեսեք, պարզ օրինակ բերեմ։ Մեքենան փչացել է եւ բժիշկը ուշացել է։ Բայց բժիշկը ինչ կապ ունի այդտեղ։ Կամ այնպիսի հեռավորություն է եղել, որ ուշ է հասել շտապօգնությունը, բայց բժիշկը բուժաշխատողը ինչ կապ ունի այդտեղ, հասկանում եք։ Մենք գիտենք, որ կազմակերպչական առումով շտապօգնության ծառայությունը ունի իրեն հստակ մոտեցումները, կանչից հետո ինչքան ժամանակում պետք է հասնի, պետք է ինքը մոտակա հիվանդանոցը տանի, այս ամենը կանոնակարգված է, բայց չէ որ լինում են օբյեկտիվ պահեր, որը բժիշկից կապված չի։ Մեծապես կապված չի։ Նշանակում է մեր հասարակությունը դեռ լիարժեք չի կրթված, լիարժեք չի դաստիարակված։ Ինքը լավ չի պատկերացնում, որովհետև բժիշկը, որը եկել է, որ պետք է օգնի, դու իրան փոխարինակ աջակցես, որպես ինքը կարողանա օգնություն ցուցաբերի, դու ընդհակառակը մի բան խանգարում ես եւ դրանից կարող է պատահի կորուստ ունենաս քո հարազատի առումով։ Էսա խնդիրը։ Դե ուղղակի ժամանակա պետք է երևի պիտի պատիժն էլ խստացնենք, ժամանակ դատապարտենք, նրանք էլ ովքեր որ բազմիցս որ բացատրում ենք չեն հասկանում, նրանց էլ երևի պետքա պատիժը խստացնենք, որպեսզի մի քիչ ավելի լավ հասկանան։ Հավանականական մի մաս մարդկանց, որոնք որ միայն պատիժով կարելի է նրան, այսպես ասած, հասկացնել։ Երևի կներեք որ այդպես եմ ասում, բայց այդպես է։ Ցավոք այդ դեր ասած մասը պիտի չլինի գոնե 50+։ Իշքան տեսակարար կշիռը այդ ասած մասի կմեծանա, մեկ նկատում եմ բոլոր բժշկական կենտրոններում անվտանգության աշխատողներ կան, որը որ կարևոր է, բայց նաև հասկանում ես, որ բժիշկներն էլ պաշտպանված լինելու, այդքան նվիրման հետ պաշտպանված լինելու խնդիր ունեն ու այդ բայց ամոթ է, չէ։ Բա դա է։ Ամոթ է, որ մենք գնում ենք ու տենում ենք, այո, անվտանգության աշխատակիցը, այդպես իր ազգեստով բանով քայլում է այդ, նշանակում է խնդիր կա դեռ երկրում։ Բայց մյուս կողմից, նայեք, ես ձեզ մի բան ասեմ։ Երբ որ Հայաստանը անկախություն ստացավ, եւ մենք երբ որ համեմատում ենք 15 հանրապետությունները, որոնք ստացան անկախություն, գիտեք, ամենաառաջինը Հայաստանում էր, որ բանտիզմը վերացավ, որ գիշերը կարող էին մարդիկ հանգիստ դուրս գային փողոց քայլեին։ Մենք այդ օրերը լավ ենք հիշում։ Իրականում ինքը անվտանգ երկիր է, անվտանգ հասարակություն է։ Ուրեմն կան բաներ, որոնք որ մեր հասարակությունը ընդունում է, կա բաներ, որ դեռ իրան հələ այնքան էլ հասկանալի չի։ Հավանական է երևի պետք է ավելի աշխատենք։ Քրեական ենթամշակույթը մտածելակերպի այս բաներն են։ Այո։ Բժիշկին ոնց շնորհակալություն հայտնենք, օրինակ ոնց մեր տեղամասային բժիշկներին, մեզ վիրահատած, մեզ այդ իմ ասած կիսաստվածներն, այն սովորական քաղցր բան, այս մասը ոնց հայտնենք, որ բժիշկին ոնց շնորհակալություն ասես, որ քո սիրտն էլ հովանա, մտածես ինքն է հասա։ Կատակ են ամչի ասում են այդ խմիչքներն են միշտ տանում, արդիկ շոկոլադ են տամի ձև պիտի շնորհակալություն հայտնեն։ Ոնց հայտնենք բժիշկներին շնորհակալություն։ Գիտեք, ես կարծում եմ առաջի շնորհակալությունը բժիշկի համար, երբ որ իր պացիենտը լավանում է։ Եվ եթե ինքը գիտի, որ պացիենտը լավ է, եւ նույն իր պացիենտը կամ եթե դա երեխա է, պացիենտի հարազատը, մի հատ այսպես լիաթոք ասում է բժիշկ, շատ շնորհակալ եմ։ Դրանից ավել բան չկա։ Տեղ հասնում է, չէ՞։ Միանշանակ, դա ամենակարևորն է, որ դու գիտես, որ դու տվեցիր կյանք, դու տվեցիր առողջություն։ Դրանից ավելի շնորհակալություն չկա։ Իհարկե, մենք կազմակերպիչներս պետք է մտածենք, որ իսկ ինչպես հատուցել, որպեսզի մարդը պատշաճ աշխատավարձ ստանա, չլքի երկիրը մնա այստեղի քաղաքացիներին սպասարկի։ Բայց դա կազմակերպիչների հարցն է, ոչ։ Սա մեր խնդիրն է, կազմակերպիչների խնդիրն է։ Բժիշկի խնդիրը ինքը անհոգ լինի, լավ վարձատրված լինի, լավ պայմաններ ստեղծված լինեն, որպեսզի ինքը միայն մտածի իր պացիենտի բուժարոյի առողջության մասին։ Այսքան բան։ Ասացինք բժիշկը ինչի կարիք ունի, իսկ մեծահասակ մարդը կամ ընդհանրապես վաստակ ունեցող մարդը մեր երկրում ինչ է պետք մարդուն, երբ որ այսպես տվել է, տալիս է, ինչի կարիք ունի, ամենաշատը ինչը կուրախացնի մարդուն։ Ունենա հնարավորություն շարունակել տալ։ Այո։
Հրաշալի է ասված, որովհետև մենք էլ ականատես ենք լինում մարդիկ, որ մեծ ուժ ունեն, ներուժ ունեն, ինչ որ մի պահից իրենք այդ հնարավորությունը չեն ունենում եւ դա խորհրդատվական ձևով, որևէ ձևով։ Այո, տեսեք, ասենք, եթե դա կախված է բժիշկից, եթե մենք կարողանանք իրան աջակցենք, որ ինքը կարողանա շարունակի իրեն գործունեությունը, շացավ։ Եվ մնացածը իրանից է կախված, եթե ինքը ուզում է, ինքը պետք է տա, ինքը պետք է անի, պետք է աշխատի։ Եթե չաշխատեց կհոգնի։ Այո, բոլոր դեպքերում ենք ասում են կոմպոզիտորներն էլ, բժիշկներն էլ, բոլորն էլ, ուսուցիչներն էլ ասում են ախր այդ գիտելիքը, այդ փորձը պիտի տամ, եթե ես չունեմ այդ հնարավորությունը, հաճախ մարդկանց թոշակի մոտ ազատում են աշխատանքից կամ հետո օրենքն էլ փոխվեց, հիմա բոլորին հնարավորություն տալ, մինչև այն օրը որ տալու բան ունի, դա մինչև վերջանում Գիտեք, շատ կարևոր հարց բարձրացրեցիք, այդ սերնդափոխությունը։ Պետք է կարողանաս մի կողմից մարդիկ այլ հասել այն ինչ-որ տարիքի ինքը պետք է կարողանա զիջի երիտասարդին, բայց դու էլ պետք է կարողանաս որպես կազմակերպիչ ստեղծես այն պայմանները, որ այդ մարդը շարունակի իրեն գործունեությունը այն մասով, որ մասով դեռ ինքը պիտանի հասարակությանը կամ այդ հաստատությանը կամ այդ գործին։ Այս շատ նուրբ ու շատ կարևոր հարց է։ Կարծում եմ հիմա դրա գիտակցումը գոնե կա արդեն։ Այո։ Շնորհակալություն, պարոն Բաբլեն, կա մի բան, որ չեմ հարցրել, որ կուզեիք ասեիք, որ մոռացա, որ ամեն դեպքում ես կարծում եմ, որ մեզ պետքա որ մենք կարողանանք մեր երկիրը պահենք, պահպանենք, սիրենք մեր երկիրը, սիրենք մեր ժողովրդին, հարգենք մեկս մյուսին։ Եվ մենք մեր ազգը դժվար ճանապարհ անցել։ Դարեր ի վերջ ունեցել ենք խնդիրներ։ Դարեր ի վեր։ Եվ կարծում եմ, որ ժամանակն է, որ ոնց ասեմ, խելքի գանք։ Մի քիչ ավելի խելացի լինենք։ Խելքի գանք, ինչ անենք։ Նայեք, թող ամեն մարդ իրեն աշխատանքա տեղում, իրեն գործի մեջ, իրեն գործունեության մեջ մտածի ինչ կարող է անել, որ ել ավելի լավ անի, ել ավելի շատ անի։ Ինչքան մենք շատ անենք, այնքան մենք առաջ կտանենք մեր երկիրը։ Էսա ամեն մարդ իր գործը անի։ Պետք չի որ ինքը կարծի, որ ուրիշի տեղ ինքը ավելի լավ կաներ։ Դու ինքը իր գործն անի ու շատ են ասել դա, իսկապես այդպես է։ Շնորհակալություն, թող ամեն ինչ լավ լինի։ Շնորհակալ եմ, որ եկաք, որ զրույց ստացվեց։ Ես էլ եմ շնորհակալ։ Ակտիվ եղեք, լսեք մեզ Հանրային ռադիոյի amradio.am կայքում դիտեք հաղորդումը։ Բաժանորդագրվեք Երկրորդ շնչառության YouTube-ի ալիքին, գտեք մեզ TikTok-ում, Instagram-ում, Facebook-ում, գրեք ձեզ ուզող հարցերի մասին։ Մենք դրանց անպայման կանդրադառնանք հաջորդիվ։ Առողջ ու երկար կյանք եմ մաղթում։